Արամ Վարդանյանի հանրությանն ավելի հայտնի վստրեչի ապերիտան միջադեպի մասին տեղեկացրին նրա փաստաբանները։ Լուսինե Սահակյանը Facebook-ի գրառմամբ հայտնեց, որ ոստիկանները գիշերը շրջափակել են Վարդանյանի ու նրա հարազատների տները, հետո իր ձևակերպմամբ ապօրինի առանց բացատրության հատուկ սարքերի միջոցով կոտրել են ճաղավանդակները, դռներն ու պատուհանները ու մտել են ներս։ Ըստ փաստաբանի Երևանում ոստիկանապետը նույնպես եղել է տարածքում։ Նրանց հայտնվելուց հետո երևի 15 րոպեվա ընթացքում արդեն եղել ենք այստեղ։ Բավականին երկար ժամանակ ոստիկանները կոտրում էին մեր ներկայությամբ այս ամեն ինչը, ու երբ որ մենք հարց էինք տալիս, թե ինչ է կատարվում, ինչ նպատակով են նրանք ընդհանրապես այստեղ հայտնվել, սանկցիա ունեն, չունեն, դատարանի թույլտվություն ունեն, թե չունեն, մեզ որևէ մեկը որևէ պատասխան չի տվել։ Լուսինե Սահակյանը հայտնեց, որ ոստիկանները տեսագրությունները տարել են, Արամ Վարդանյանն այդ պահին տանը չի եղել։ Ավելի ուշ փաստաբանները պարզել են, որ ոստիկանները նրան ձերբակալելու որոշում են ունեցել։ Ոստիկանությունը հայտնեց, որ գործողություններն իրականացվել են քրեական գործի շրջանակում։ Փաստաբանների համար անհասկանալի է հոդվածը եւ ինչու է հետապնդվում Վարդանյանը, նրանց խոսքով վերջին ժամանակահատվածում Արամ Վարդանյանին եւ գրավոր եւ բանավոր հրավիրել են ոստիկանություն եւ նա միշտ ներկայացել է։ Բերման ենթարկելու կասկածանքը կողոպուտ եւ ինչ որ առևանգում։ Մենք փաստաբաններով նույնիսկ տեղեկացված չենք եղել, թե ինչ կողոպուտ եւ ինչ առևանգման մասին է խոսքը գնում։ Ըստ փաստաբան Երվանդ Վարոսյանի, եթե գործողությունը եղել է քրեական գործի շրջանակում, ուրեմն ոստիկանությունը պետք է գործեր քրեական դատավարության օրենսգրքով։ Երբ որ ես մտա այստուն վարձացա երկրորդ հարկ ու տեսա ննջարանում Արամ Վարդանյանի 5 տարեկան թոռը, աղջիկ երեխա, մոր գրկին դողում է, իսկ դիմակավորված ու զենքները, ատրճանակները բաց, վազվզող այդ բանում ննջարանում գորգորացող ոստիկաններ, դա ուղղակի զարհուրելի էր դա ուղղակի։ Արամ Վարդանյանի տնից բերման են ենթարկել 3 մարդու, որոնցից 2-ին ձերբակալել են։ Փաստաբանները նաև հայտնեցին, որ գործողությունից առաջ հանդիպել են Արամ Վարդանյանի հետ, բայց փաստաբանական գաղտնիքից ելնելով չհայտնեցին, թե որտեղ է գտնվում իրենց պաշտպանյալը։ Խուզարկություն իրականացնող քննիչներ նորվա երկրորդ կեսին փաստաբաններին ներկայացրին խուզարկության որոշումը եւ շարունակեցին խուզարկությունը։ Կարմիր բերետավորները հսկում էին տան երկու մուտքերը։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը Facebook-յան գրառմամբ տեղեկացրեց, որ ելնելով ենթադրյալ հանցագործության բացահայտմանը չվնասելու անհրաժեշտությունից ու նախաքննության շահերից, դատախազությունը ձեռնպահ է մնում հավելյալ տեղեկություններ տրամադրելուց։ Ըստ Գոր Աբրահամյանի, ոստիկանության գործողությունների վերաբերյալ հաղորդումներն ու ահազանգերը կարժանանան պատշաճ իրավական գնահատականների։ Լիանա Ներսիսյան, Վանավակյան, ժամը լրատվական